մենք ունեցել ենք իմ ընկերոջ հետ առանձնազրույց, որի ժամանակ ֆիքսել ենք, որ մեր երկու հարաբերությունները գտնվում են շատ բարձր մակարդակի վրա։ Եվ մենք պետք է փաստենք, որ վերջին տարիներին այդ հարաբերությունների մեջ ունենք առաջընթաց։ Ավանդական բարեկամությունը մեր երկու ազգերի և այս մակարդակը բարձր քաղաքական հարաբերությունների չափազանց ամուր հենք է հետագա զարգացման համար։ Ուրախալի է շատ վերջի ժամանակվա բարձր աշխան հանդիպումները և հորիզոնական հարաբերությունները մեր գործընկերների։ Ես վստահ եմ, որ այսօրվա մեր հանդիպումը լինելու է շատ կոնստրուկտիվ և հեռանկարային։ Շատ բան ունենք անելու, շատ ուրախ ենք ձեզ ողջունելու, բարով եք եկե Հայաստան։